Ողջույն իմ սիրելի հետևորդներ, ովքեր տարիքով մեծ են, հիմա կտեսնեն ու կհասկանան, թե ինչի մասին է խոսքը, թե ինչ եմ պատրաստելու։ Ուրեմն սիրելիներս, պատրաստելու եմ խնոցու կարագ, բայց ինչպես տեսակ խնոցի չունեմ։ Ինձ մոտ խնոցի փոխարեն կլինի 3 լիտրանոց բանկան։ Ուրեմն սիրելիներս, մի քանի օր առաջ, երբ տեղադրել էի շոր պատրաստման տեսանյութը, մեջը ցույց էի տվել, որ կարագ եմ պատրաստել։ Պատրաստել էի, պետք է ներկայացնեի, բայց տեսանյութը ջնջվել էր։ Հիմա հատուկ ձեր համար ես այստեղ կարագ եմ պատրաստելու։ Կաթը դատարկում ենք լայն եզր ամանի մեջ և դնում ենք սառնարան։ Գոնե ամբողջ գիշեր, որպիսի այսենց ամբողջ յուղային մասը, սերը բարձրանա կաթի երեսը և հեշտությամբ կարողանանք հավաքել գդալով։ Ինչքան կհավաքվի, հենց այդքանով էլ կպատրաստեմ։ Այս անգամ ինձ մոտ կաթը 5 լիտր է։ Հավաքեցի, մի փոքր կաթով եմ վերցրել, որովհետև պետք է մածուն մերեմ, բայց եթե կաթով չվերցնեի, միայն սերը քամեի և մերեի մածունով, ստացվում է թթվասեր։ Հիմա էլի ես կմերեմ և ձեզ ցույց կտամ, էլի թթվասերի նման է։ Մի քիչ կաթնային մասը ավել արեցի, որպիսի հարելուց ունենամ խմելու թան։ Մի կտալ մածունով մերեցինք այս հավաքած սերը։ Հիմա կափարիչով փակում ենք, ծածկում ենք շորով, թողնում ենք 5-ից 6 ժամ, մինչև մերվի, մածունի նման։ Ահա սիրելիներս, գիշերը ուշ մերել եմ, առավոտյան բացել եմ, հիմա տեսեք ինչպիսին է, ես արդեն գդալով մի փոքր փորձել էի և այդ պատճառով էլ մի փոքր տեղ հեղուկը առանձնացել էր։ Հիմա սա թթվասեր է, սիրելիներս, այնքան համով է, մաքուր, բնական թթվասեր, որ խանութներից երբեք չեք էլ գնի։ Խանութների թթվասերը չգիտենք ինչից է պատրաստված։ Այստեղ ոչ մի հավելում չկա։ Հիմա այս թթվասերը դատարկում եմ այս բանկայի մեջ, որպիսի տեղը մեծ լինի և թանը աջուձախ հարելով կարագը առանձնանա։ Քանի որ այս մերած թթվասերը, այսպես ասեմ, արդեն սառն է, սառնարանից եմ հանել, հիմա մի 2 բաժակ գոլ ջուր ենք ավելացնում, որպիսի հեղուկը մի քիչ գոլանա և կարագին թույլ տա, որ առանձնանա։ Այսպես, սիրելիներս, 10 րոպե չի տևում, ես ժամ եմ պահել, անցած անգամ պատրաստելուց ինձ թվաց, թե սխալ եմ ժամը պահել, բայց այս անգամ համոզվեցի, 10 րոպեն բավական է։ Հիմա ձեզ ցույց տամ, տեսեք ոնց է կարագը փոքր-փոքր առանձնանում թանի երեսը, բանկայից կերևա։ Հիմա մի 15 վայրկյան թողնեմ, որպիսի կարագը բարձրանա երեսը և տեսեք։ Ահա տեսեք, շատ պարզ երևում է։ Ինձ համար այս ընթացքը մի հատ չգիտեմ ինչ ուրախություն է, այնքան եմ սիրում նման բաներ, որ ես կարողացա, երևի հենց դա է, դրանից է, որ սիրում եմ։ Ուրեմն կարագը արդեն առանձնացել էր, բայց մի տեսակ ցվրված էր։ Դրա համար մի քանի հատ էլ ենք այսպես հարում, որպիսի ամբողջությամբ ինքը գնդվի։ Հիմա սա գնդվելուց հետո պարտադիր պետք է սառը ջուր լցնենք վրան։ Ուրեմն ամենասկզբից հարելու համար պետք է գոլ ջուր լցնել, որպիսի կարագը թուլանա և առանձնանա, իսկ այստեղ արդեն երբ կարագն առանձնացել է, պետք է սառը ջուր լցնել վրան, որպիսի կարագը հավաքվի իրար վրա։ Հիմա մի 2 հատ էլ տարա բերեցի, վերջնական արդեն դատարկում եմ։ Ինչ փշուրել որ կմնա թանի մեջը, թան ենք խմելու, թող կարագով լինի, մի քիչ յուղոտ լինի։ Դատարկում ենք մեծ ամանի մեջ ամբողջությամբ և
երեսից գդալի օգնությամբ իրար մոտեցնելով, սեղմելով մի թեթև գնդում ենք կարագը, որ կարողանանք ձեռքով վերցնել և նորից տեղափոխել սառը ջրի մեջ։ Անցած անգամ կես կիլոգրամ կարագ էր դուրս եկել 10 լիտր կաթից և գույնն էլ էր մուգ և փաստորեն ավելի յուղոտ է եղել այդ կաթը, դե կաթի որակից էլ է կախված, թե ինչպիսինն է։ Ահա, հիմա կարագը առանձնացնեմ։ Կարագի գույնը մի քիչ բաց է, այսինքն դեղին չէ, նույնիսկ սա, որ ես ինքս եմ պատրաստել, մտածում եմ միգուցե, ոչ թե միգուցե, հաստատ պետական այդ խանութի կարագների մեջ երևի գունաներկել կա, ինչ-որ հատուկ նյութերով կամ մքացնում են, հետո էլ հավելումներ են ավելացնում, որ երկար պահպանվի ժամկետի առումով։ Հիմա մի փոքր գեղեցկացնեմ, քանի որ ինքը փոքր է, կդնեմ այսպես այս ամանի մեջ, կսեղմեմ և կտեղափոխեմ սառցախցիկ, մի քիչ թող հարթանա, որպեսզի ափսեի մեջ գեղեցիկ երևա։ Փորձեք սիրելիներս, հանկարծ չմտածեք, թե չի ստացվելու։ Ես հիշում եմ, երբ մայրիկս մի 3 տարի կով է պահել, կով ունեինք, այդ երեսի սերը ամեն երեկո դնում էր կաթը, սառնարանը, երեսի սերը հավաքում էր, մի շաբաթ հետո նոր դա սկսում էր հենց այդպես հում-հում հարելը և կաթից ու այդ սերից մի քիչ ծանր համ էր գալի, իսկ սա, քանի որ թարմը մածունից է պատրաստած, այնքան համով է, որ էլ չասած, մի կտոր ուտելուց միանգամից հալվում է, պետական կարագի նման չի, ինչպես շեշտեցի։ Շատ համեղ է, ես ու ամուսինս, որ շատ ենք սիրում, երբեք ուրիշի տանը նման կարագ չեմ կերել, իմ պատրաստածն է շատ համեղ է ու շատ նուրբ է, քանի որ թարմը մերել եմ, թարմը պատրաստել եմ, շատ չի քանակով, որ թողնեմ խնոցու մեջ լցնելու համար դառնա 10 լիտր, նոր լցնենք խնոցու մեջ։ Այսքանը սիրելիներս, ուրեմն կշռեցի, մաքուր 200 գրամ կարագ էր դուրս եկել 5 լիտր կաթից։ Այսքանը սիրելիներս, դուք էլ փորձեք, խոստացել էի, խոստումս կատարեցի։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք, կհանդիպենք շուտով։ Սիրելիներս, որոշեցի թանովել, թանապուր պատրաստել, այստեղ թանապուրի համար նախօրոք եփել եմ ծավարը, կավելացնեմ մնացած բաղադրիչները ու կդնեմ եփելու, շատ համեղ է ստացվում, էլ ավել կարագ չեմ դնելու, իր մեջ արդեն պարունակում է։